Ցուցանիշները ցույց են տալիս, որ մեր շեմը, որ մենք միշտ դնում ենք 30%-անոց ընդհանուր հիմնական ցուցանիշների, մենք այսօր ապահովել ենք, որոշ տեղեր 27-25 է առայժմս, որոշ տեղեր 42-45 արդեն, բայց գլոբալ այս տարվա բիզնես պլանավորման տեսակետից մենք ոնցորդը մեր բենչմարկները կիրականացնենք։ Ամեն ինչ դրան է գնում, եթե իհարկե ֆորս մաժոր չլինի, համաշխարհային տնտեսական կրիզիսներ եւ ճգնաժամեր չլինեն։ Ռիսկերի կառավարման տեսակետից որոշակի քայլեր իրականացրել ենք, մասնավորապես մենք փորձում ենք վերլուծել հաճախորդների ռիսկերը, ոչ թե մեր ռիսկերը, որտեղ ասեցի, մենք ռիսկեր չենք վերցնում մեր վրա արտարժույթային, բայց հաշվառելով, որ հաճախորդներից հիմնական մեր պարտներները դա հաճախորդներն են եւ հաճախորդների ռիսկերը մեզ շատ հետաքրքրում են, մենք փորձում ենք վերլուծել, հասկանալ, ինչպիսի տատանումների դեպքում հնարավոր է նյացմոտ գոյանան խնդիրներ։ Կարող ենք ասել, որ կարևորագույն էլեմենտը մեզ համար եւ ռիսկերի զսման կարևորագույն էլեմենտը դա իհարկե ոչ կտրուկ փոփոխություններն են շուկայում։ Արժեզրկումը ինքստինքյան ռիսկեր չի գոյացնում հաճախորդների մոտ, եթե դա լինում է կայուն համամասնորեն զարգացմանը։ Ամենավտանգավորը մեր կարծիքով, որոնք գոյացնում են ռիսկերը, դա իհարկե կտրուկ փոփոխություններն են շուկայում, որի հետ կապված մենք անգամ որոշ դեպքերում խոշոր մեր պարտներների համար իրականացնում ենք ստրես տեստեր իրանց կողմից, ստրես տեստեր, փորձելով հասկանալ, ինչպիսի փոփոխությունները կլինեն, լուրջ ազդեցություն կունենան։ Իրավիճակը ցույց է տալիս, որ առայժմ նմանատիպ կանխատեսում բանի այդ պադուշկը բիզապասնեստ, ոնց են ասում հայերեն, հաճախորդների մոտ դեռ այնպիսին է, որ այո, իրանք այն կանխատեսելի կտրուկ փոփոխություններին կարող են բավական դիմակայել եւ խնդիրները իրանց մոտ չեն առաջանա։ Այս պահին մենք չենք տեսնում շատ լուրջ իրավիճակ արտարժութային շուկայում։ Հույսով ենք, որ ապագանել կապահուցոցի մեր կանխատեսելի լինելը։ Վճարային հաշվեկշռի դեֆիցիտը, որ Հայաստանը ունի, եւ եթե դուք բան էլ պարզ տրամաբանական մակրո ցուցանիշների հաշվարկ եք անում, ենթադրում է, որ մեզ մոտ պետք է լինի արժեզրկում, որ այդ դեֆիցիտի փոխհատուցման մեխանիզմ լինի։ Հիմա կարծում ենք, որ այդ արժեզրկումը շատ նորմալ եւ առողջարար երևույթ է Հայաստանի տնտեսության համար երկու տեսակետից՝ վճարային հաշվեկշռի բարելավման տեսակետից մեկ, եւ երկրորդը, որը շատ ավելի կարևոր է, կարծում եմ, նաև աշխատատեղերի զարգացում ապահովելու համախառ ներքին արդյունքի աճ ապահովելու, դա իհարկե արտահանումն է։ Այդ ամբողջ հարցը իհարկե գնաճն է դառնում, որովհետև կառավարելի եւ մեր համոզմունքը կառավարելի գնաճը որևէ մեկին չի սպանել։ Տնտեսությունը ի տարբերություն, չէ, ոչ թե ի տարբերություն, մարդու նման հարմարվելու ունակություն ունի, հա, ինքը կարողանում է հարմարվել։ Օրինակ մարդը կարող է ապրել, հա, ինչ որ ջերմաստիճանի տատանումների պայմաններում։ Եթե այդ ջերմաստիճանի տատանումները շատ կտրուկ են լինում, մարդը հիվանդանում է։ Բայց գիշեր եւ ամառ տատանումը ջերմաստիճանի չի բերում մարդու զոհվելուն, հա։ Հետապես այդ տնտեսության համար շատ կարևոր է, որ նույն սղաճը լինի ընդունելի սահմաններում, լինի կայուն, չլինի այնպես, որ մենք ունենանք կտրուկ թրիչքներ։ Ոնց որ թե իրավիճակը այնպեսին է, որ Հայաստանում գնաճի տեսակետից ունենալ կտրուկ փոփոխություններ, նույն իհարկե, եթե դա չի կապված համաշխարհային լուրջ տեկտոնիկ շարժումներով, հա, Հայաստանի այսօրվա իրավիճակը ենթադրում է, որ դա կառավարելի է սղաճը եւ չի կարող գերազանցել այն շեմը, որը դառնում է արդեն վտանգավոր տնտեսության համար։ Եթե դա կառավարելի է, հետապես նորմալ արժեզրկումը տնտեսության համար լինելու է առողջարար։ Այդ թվում նաև, եւ ասեցի, հիմնականում արտահանման խրախուսման տեսակետից, եւ դա էր պատճառը, որ մենք վերլուծելով իրավիճակը, գնահատելով հնարավոր ռիսկերը, մենք որոշում կայացրեցինք, որ մեզ այո, այսօր հետաքրքիր է արտահանման ոլորտը, սեկտորը, որովհետեւ մենք կարծում ենք, որ այդ ոլորտը լինելու է ամենա հետաքրքիր զարգացող եւ պոտենցիալ զարգացման ունեցող։ Իմիջայլոց ասեմ, որ փոքր երկրների համար, ինչպեսին Հայաստանն է, ներքին շուկայի փոքր սահմաններ ունեցող, արտահանման ալընտրանք ոնց որ թե չեն հնարել։ Հետապես այս պայմաններում արժեզրկումը ինքստինքյան դառնում է բան, շարժիչ ուժ։ Ես ուզում եմ հիշեմ, դու բոլորդ չես, դեռ շատ երիտասարդ մարդիկ էլ կան, բայց մի շարք մարդիկ հիշում եք, որ արժևորվում էր 5 տարի առաջ արժևորման տրենդ կար, այն ժամանակ բոլորս մենք հակ այն
իմ ամբողջ ասած հետևյալն է իրավիճակը պետք է համապատասխանի մակրոտնտեսական ինդիկատորներին սիգնալին եւ եթե դա սիգնալների եթե դուք չեք բռնանում տնտեսության վրա փորձելով իրեն ստիպել ոչ իրեն բնորոշ կամ օբյեկտիվ վարկագից տնտեսությունը ինքը շատ հանգիստ ադապտացվում է եւ արձագանք է տալիս եւ շարժվում է ճիշտ ուղությամբ այս պայմաններում կարծում եմ շատ նորմալ երևույթ է առավելագույն ինչքանի պրոժեկտը որ առավելագույն Գիտեք, ունենք, իհարկե ունենք, եւ այդ մեր հաշվարկների մեջ արվում է, բայց ես դեռ չեմ կիսվի այդ ցուցանիշով, որովհետեւ կարծում եմ, որ ցանկացած տնտեսվարող սուբյեկտի կողմից նմանատիպ ցուցանիշի հնչեցումը ինքը նույնպես որոշակի սիգնալ է տնտեսությանը եւ այդ սիգնալը կարող ոչ adekvat արձագանք է ստանում տնտեսությունը, հա? Եվ դա համար մենք պետք է թողենք տնտեսությունը ինքնույն զարգանա, ուրիշ հարց է, որ ցանկացած տնտեսական սուբյեկտ այս պայմաններում պետք է կանխատեսում անի հնարավոր տրենդի եւ համապատասխան իր քայլերը դրա հետ կապված ուղղորդի։ Ես արդեն ասացի, որպես օրինակ, մեր քայլը նա է, որ մենք արտաքին արևտրի մեջ արտահանման սեկտորը մեզ համար հետաքրքիր է։ Կամ որպես էլի արդյունք, սննդի արդյունաբերությունը, սննդի վերամշակումը մեզ համար պրիորիտետնի սեկտորներից մեկն է։ Այս երկու ցուցանիշը, եթե դուք վերցնեք, արդեն կտեսնեք, որ մենք պլանավորում ենք որոշակի արժեզրկում։